Պարոն Շիրինյան, հրապարակվեցին փաստաթղթեր մեր լրատվամիջոցին ԱԱԾ-ի կողմից տրամադրված, համաձայն որի կաթողիկոսի եղբայրը Եզրաս arczepiskopos-ը ՊԱԿ-ի հետ է համագործակցել ժամանակին եւ ըստ ԱԱԾ-ի տվյալների առ այսօր էլ ունի կապեր օտարերկրյա պետությունների հատուկ ծառայությունների հետ, որոնք պետք է լինեն ձեր կարծիքով գործողությունները սպասվող, ու մենք փաստորեն ինչ բացահայտման եկանք այս փաստաթղթերի հրապարակումով։ Տարօրինակ մի բան կատարվեց բացահայտման արդյունքով, որը դերվի մեր հայության համար մի քիչ չագերտավոր հասկանալի է, բայց աշխարհի համար անհասկանալի, որտեղ ՊԱԿ-ը աշխարհում դիտվում է ինչ ասեմ, ռեակցիոն կազմակերպությունը գաղտնի, որը մենակ մեզ հետ չի, քայքայչ աշխատանք է դանում էին գլխից։ ՊԱԿ-ի ակումբները Իվան Գրոզնի օպրիչնինայի մեջ է եւ ուրեմն նաեւ Լենինի ժամանակ ՉԿ-ի ստեղծման մեջ եւ գալիս է այսպես անունը փոխվում է ռուսական գաղտնի ծառայությունը մնում է եւ Ռուսաստան այդ գաղտնի ծառայությունով է կառավարվում ցարի ժամանակ ցարից հետո եւ եթե մնալու է այդպես շարունակ որտեղ ժողովրդավարությունը Ռուսաստանի համար Մարսելի բան չի, տեսեք Կերենսկու կառավարությունը դեմոկրատական էր, մի քանի ամիս էլ չդիմացավ, ուրիշ փորձ չի եղել, նույնն էլ եղել է Ելցինի իշխանության առաջի տարիներին, որոշ շրջանում նորից բրծավեր է, ուզում եմ ասեմ, բայց աշխարհում դա արգահատելի կառույց է եւ շատ, որից խուսափում են մարդիկ, բայց Հայաստանում տեսնում եք, որ արձագանք չի ստանում, դա հայ ժողովրդի ռուսականացման հետ կապ ունի։ Ինքը ՊԱԿ-ը ինչպես որ սովետական ամեն ինչ, ռուսական ամեն ինչ իրեն սրտի մոտիկ են տունել, ոնց որ թե ինքը լինի, իրեն է լինի։ Եվ այստեղ է ողբերգությունը։ Ինպես որ դա էֆեկտ ունի, բայց այն էֆեկտը ինչ որ պիտի ունենան, հայության մեջ չի ունենա։ Նույնիսկ այն բարակայից հետո, երբ որ բոլորի աչքի առաջ Գալատամորը Արցախում կազմակերպեց Ռուսաստանը սովահարությունը։ Գալատամոր ռուսական ռազմական արվեստի մեջ մարտարվեստի տեսակ է սովահարություն։ Էդ էլ չի ազդում, արցախցիների մի մասի վրա չի ազդել էլի։ Իսկ ինչու են դիմությունն օրինակ պաշտպանում ձեր կարծիքով գործակալին, ամեն կերպ փորձում հերքել։ Դիմությունը դուք եք ասում, ես ամեն անգամ ասում եմ ռևանշիստներ, ինչու։ Որտեղ դրանք ռուսական ուրեմն պետության հավելուկներն են, հայ են, թվում է հայերեն են խոսում եւ այլն, բայց իրենք ռուսականացած քաղաքական մտածողությամբ հայեր են։ Հետևաբար իրենց համար ավելի հարազատ ռուսական պետությունն է, քան Հայաստանի անկախ պետականությունը։ Այդ հատվածը Հայաստանի հիմա ճամարտակում են, բայց Հայաստանի անկախ պետականություն չի ընդունում։ Իրեն լավ չի զգում, հպարտ չի զգում, իրենք որպես խոլոպ շատ երջանիկ են զգում ռուսական ցվածության կոնտեքստում, դրա համար են Մոսկվայից կայֆով գալիս իշխանություն փոխելու։ Եվ տեսնում եք Մոսկվայի են վերնախավ չագերտավոր, որ Արիմե Աշքեն է, նա կատաղի թշնամի Հայաստանի Հանրապետության իշխանություններին եւ պետականությանը։ Հետևաբար նաեւ արհամարում է սեփական ժողովրդին։ Սա տհասության մի բան ունի, որտեղ իրենք Ռուսաստանը եւ ռուսին գերակա են հաշվում։ Եթե իրենք ռուսերեն լեզվով են խոսում, ռուս գրականություն գիտեն եւ այլն։ Այս բաները եւ ռուսական պետության չինովնիկ են։ Դրա համար էլ հայրենական պատերազմ կոչվածում հայությունը իր երկրում պատերազմ չունենալով ահռելի թվով սովետականության հերոս է տվել։ Մենք տեսանք Արցախի համար ինչպես կռվեցին մեր հայրենիքի հիմա, բայց ինչպես են կռվել Ռուսաստանի մեջ, դա բոլորովին ուրիշ է։ Գերազանց որակ է ապահովել 600,000 հայից մասնակից 300,000-ը զոհվել է, ոչ մի բողոք էլ չկա։ Մինչև հիմա լսարաններում դասախոսները բարդությամբ են խոսում այդ մասին։ Այսինքն սա այն է, ինչ որ
բանն ասում էր Ստեփանոս Նազարյանցը, որ մենք քաղաքականապես հայերս քաղաքական մտքի իմաստով ռուս ենք, որը պետք է հաղթարվում է, բայց այդ էֆեկտը այն չափը չունենա, բայց դա մեր իրականությունն է, իսկ այդ ռուսական սեգմենտը կամ ռևանշիստները ռուսական պետության հավելուկն են։ Նրանք Ռուսաստանի հետ միասին Հայաստանի անկախ պետականության դեմ են կռիվ տալիս եւ իշխանության դեմ։ Այստեղ է զարմանալու ոչ չկա։ Այսինքն այն ստացվում է, որ գործակալները գործակալներին են աջակցում։ Գործակալները գործակալների են աջակցում, բայց հայերի մեջ ռուսի գործակալ լինել նաեւ որոշ մասի մոտ հպարտություն է, ուրիշ տեղեր դա ստորության չափ է օտար պետության բան է, չեղած անհասկանալի բան է, բայց հայերը իրենք հաշվում են հպարտությամբ են ռուսին ծախվում, որոշ շետ, արմիաշք են, որ ասում են ինչ է, քաղաքականապես մտածողությամբ ասում են ռուս է, հայերեն է խոսում, հայ մարդը կենցաղի մեջ հայերեն կա, բայց ինքը արժանապատվությունից զուրկ է, ինքը չի հիշում իր փառավոր անցյալը, որտեղ այստեղ մի բան կա, եթե հայությունը հասկանա, թե համաշխարհային քաղաքակրթության է, ինքը ինչ է տվել, ինչպիսի ձեռքբերումներ է, ինքը դա չի գալում, կարող է սեղանի վրա խոսում է, բայց իր համար դա հարց չի, Իվան Գրոզնին իր համար ուրիշ է, Ստալինի պաշտամունք է մեջները, դե Ստալինիզմը ռուսական բան է, ուրիշ բան չի, Հիմա դեռ կարծիքով կա ռուսական նոր սերունդների դպրոցի խնդիր է, այդ դպրոցը ինչ է արել, որ դա չլինի, այդ Գողապետության շրջանի դպրոցը փաստորեն այդ բարաբուրդի է մատնվել, չի սպասարկել, չկարողացել, որտեղ կոնցեպցիաներն էլ չեն փոխվել, դասագրքերը փոխվել են արտաքնապես, բովանդակությունները մնացել է սովետական, ռուսական։ Պարոն Շինյան, ձեր կարծիքով հիմա էլ կա ռուսական ազդեցություն մեր եկեղեցու վրա, օրինակ շատ են այդ մասին խոսում։ Գլխամասը ռուսական է։ Իրենք ես այստեղ երկու բան կա, գործակալ եւ ազդեցության գործակալ։ Ես գործակալը պակը կասի, եթե պակը ինքը մեր անձգային անվտանգությունը ռուսական ազդեցությունից ինքը դուրս է, որտեղ դրանք պորտալարով կարող իրար հետ լինեն կապված, բայց ազդեցության գործակալը քաղաքակետի իմաստով կարող ասել 100% են։ Իրենք ազդեցության գործակալներ են։ Այդ որ ասում են, թե KGB-ն սովետական էր, հիմա KGB-ն սովետական տրանսֆորմացվեց FSB-ի կամ Դաշնային հետախուզական ծառայության եւ այդ ցանցը հետը տանում է, չէ։ Այս ցանցի մարդիկ էլ ինչ են, հազար մի բանի մեջ կոմպրոմատներ կան, եթե սերտովել չեն կարող հենց այնպես դուրս կան դրանից։ Եթե դել վերցնենք, որ իշխանությունը ներքին իմաստով աշխատանք տարել է, որ սրանց չեզոքացնի, դաստիարակի փոխի, սկսանք ոնց է, այնպես որ այստեղ խնդիրներ բարդ են։ Իսկ ինչպես եք հանգուցալուծումը տեսնում իրավիճակի, օրինակ 10 arczepiskoposներ նամակ են գրել, գիտեք, գտնություններ։ Ես բակի առումով ասեմ, մնացածը ժամանակին չասեմ ում, Բաշաշյանի պաշտոնյայի հետ շատ խոսել եմ ժամանակին, ինչպես ռուսական գաղտնի ծառայության գործակալական հայկական ցանցից ձերբազատվել եւ չեզոքացնել։ Դա հայտնի բան է, դուք զուգահեռ գաղտնի ծառայություններ եք ստեղծում, զուգահեռ մրցակիցներ եւ կադրերի տեղափոխում է տեղի ունենում, հետո ես իմացա, որ իշխանությունը այդ արտաքինը արել է։ Ես չգիտեի, որ արել են, ես դա էի ասում։ Գերմանիան օրինակ այդ իմաստով Հիտլերի ժամանակով մի գաղտնի ծառայությունով չէր աշխատում, այնտեղ ռազմաբանակայինը կար, աբվերը կար, ընդհանուր սովետն էլ նույնն է, էլի տարբեր։ Ամերիկան 15 թե 16 գաղտնի ծառայություն ունի, որոնք իրարից անկախ են, գործում, բայց համադրողը այնտեղ համադրում է եւ այլն։ Իրանն էլ նույնն է։ Այսինքն առանց գաղտնի ծառայության Հայաստան չի կարող ապրել եւ դա պետք է մաքրի։ Հիմա ես էլ ասեմ, որ եթե մեծ կառույց վերցնենք, մեծ կառույց, դե եկեղեցին է մնացել վերջին բաստիոնը ռուսական ազդեցության ինստիտուցիոնալ կառույցը, ես եկեղեցին նկատի չունեմ մեր եկեղեցին, գլխամասը կաթողիկոս եւ իր
միջավայրը, որոնց վերաբերյալ է, չէ՞, եղբայր եւ այլն։ Այդ որ եղբայր են ասում, ուղղակի երևի չեն ասում իր մեծ եղբայրը, բայց դες վերջին բանն է, վերջին կռիվն է, ես չգիտեմ հիմա ուրիշ ինչ ինստիտուտ կա Հայաստանում այլևս, որը այդպես է, դրա համար սա կատաղի կռիվ է տալիս պետության դեմ, դա ռուսական կաղդի ծառայության ենթակայության տակ ազդեցության, ասեմ, գործակալական ցանց է ազդեցի։ Ու ինչով կավարտվի այդ կռիվը ձեր կարծիքով։ Ես շուտ եմ ասել, քրեական հարցեր պետք, այսինքն իրենց այն տեղեկատվությունը, որ տրվում է, թե ինչեր են արել, ինչ են անում, չէ՞, այդ բոլորի մեջ քրեական հարցեր կան, կաթողիկոս եւ այլն, ինչի մասն է խոսքը։ Հայաստանում չպետք է լինի որևէ մեկը, որը քրեական պատասխանատվությունից դուրս է, պաշտոնի բերումով։ Բարձ է տեղավորել են, այդ տեղավորել 1836 թվից Պոլոժենիայից է գալիս, նորություն չի, հասկանում եք ինչ կա, այնպես որ քրեական եթե հարց կա պետք է լուծել, ես դրա մեջ չպետք է զարմանալ, ասեմ ձեզ, իրիկունը կարծեմ Ռիշելիեի լսում, թե բանի Բիսմարկի շատ լավ նյութեր կան համացանցում, խիստ գիտական փաստարված։ Նույնն եղել է բանը Ռիշելիեն, օրինակ եպիսկոպոսներին, պապի գործակալներին ձերբակալել առած բանի։ Ուրիշ պետությունը չի կարող կայանալ ուրիշ կերպ։ Եվ տարօրինակ է, որ սովետական միության ՊԱԿ-ի ծննդի օրը այստեղ նշում են մերը։ Մենք առաջի հանրապետությունը հետախուզական ծառայություն է ունեցել։ Մենք պետք է վերադառնանք անընդհատ առաջի հանրապետություն, որտեղ նա մաքուր թղթի վրա առաջացավ եւ ռուսը փախել էր, թուրքի դեմ դաժան կռիվ էր եւ անուն էինք այն ինչքան որ ունենք եւ այդ հանրապետությունը, որ այսօր կա, դրա ժառանգորդումն է այս կամ այն կերպ ու իմաստով։ Մենք հետախուզական ծառայություն ենք ունեցել։ Այդ տոնը պիտի լինի նա, ոչ թե սովետական ռուսականը։ Ուրեմն կապ կա։ Ձեր կարծիքով ինքնական չի հեռանա կաթողիկոսը, պետք է ինչ-որ գործողություններ։ Ինքը նախ անձնապես չեմ կարող ասել, երբևէ չեմ շփվել, ասեմ ինքը հասկացողության ինչ մակարդակ ունի։ Հայրենասիրության վերաբերյալ ոչ մի կասկած չունեմ, որ նշույլ չկա հայրենասիրության, այլապես նա գողապետության շրջանում պատերազմի օրերին մի երկու ջերմ խոսք ասած կլներ ժողովրդին, ուրիշ բան որ չասեմ, ուրեմն այս մասը հանած, մնացածը հավանաբար կամազորգ մարդ է, Կոպերկինն ինչ կասի են էլ կանի։ Իսկ թվում է Կոպերկինն է կառավարում այստեղ Հայաստանյան այդ ամբողջությունը, իհարկե մենակ ինքը չի լինի, բայց ակնհայտ երբ սրացում եղավ, այս վերջի սրացում մի քանի օր Լևոն Տեր-Պետրոսյանը եւ Կոպերկինը Լևոն Տեր-Պետրոսյանի առանձնատան ուրեմն դիմաց հիշում եք, լուսանկարվեցին, ես այս ժամանակացի մի օր հետո սկսվեց, ասենք ստացան հրանգավորումը, գուցե եւ նաեւ պարգևատրումները, այն մեկ ենթադրում եմ, բայց որ ակնհայտ է, որ այդ հանդիպումից հետո, ամեն հանդիպումից հետո Կոպերկին Լևոն Տեր-Պետրոսյան սրացումները գնում են, ուշադիր եղեք, կաթողիկոս Կոպերկին։ Հիմա մինչև 26 թվականի ընտրությունները կսպասի ձեր կարծիքով։ Չէ, պիտի հարցը լուծվի մինչև նոր տարի։ Մինչև նոր տարի պիտի հարցը լուծվի։ Գիտեք ինչու, կա երկրորդ մաս, որը շատ վտանգավոր է, աներևույթ է, իշխանության վարկանիշի կորուստը բերում է պետության քայքայման։ Եթե պիտի ասեն, ես ինչ իշխանությունը մի հատ կաթողիկոսի հարց չկարողացավ լուծել։ Պիտի լուծի անպայման։ Ճանապարհ է ելել եւ հարցը պիտի փակի մինչեւ նոր տարի։ Մենք պիտի ունենանք նոր տարվան մեր ժողովրդին ուրեմն նոր տարին եւ Սուրբ Ծնունդը ամսի 6-ին շնորհավորող հայոց հայրապետ։ Սա հայոցը չի, ռուսական ազդեցության մարդ է։ Նաեւ սեփ կապեր ունի նախկին իշխանությունների հետ, որոնք մաֆիոզ են, չէ՞։ Ղարաբաղյան կլանի հետ եղել։ Ինչ հնարավոր չի։ Եվ առանց վախենալու օրենսդրությունը պետք է կիրառվի։ Ինչ է նշանակում ինքը կաթողիկոս է, մեկն էլ կարող է թագավոր լինել,
մեջը հետո քանի հարավային Կորեան նայեք, որ այս հաջողություններն ունի, օրը մեկ պրեզիդենտ են գլխատում մեր օրերին։ Հիշում եք, ընտանիքներով են նստում, որովհետև իրենց մեջ կա, բայց պետությունը չի կարող ապրել, որ պրեզիդենտը չի կարելի։ Օրինակ այս երեք նախագահներն էլ պետք է այդ ախրանակոչվածից զրկել, պետական պահպանությունից պիտի հանել, անպայման, եւ ունեցվածները պիտի կոնֆիսկացնեն հանուն պետության, որովհետեւ ակնհայտ է, այս տարիներին նրանք հայ ժողովրդի համար ինչ են արել, բացի լարումը, բացի այդ բաները, վարգապեկելը, անպատվելը, հիշեք, Լևոն Տեր-Պետրոսյանը անընդհատ մուննաթ եկել ժողովրդի վրա, այս երկուսն էլ հայտնի է, ինչը լինի, այն մեկ ասում են ինքն է ղեկավարում, այն մեկն էլ օգնում ու սալյարկա է ծախում, չէ՞։ Ասեք պետությունը եւ ասեմ մի բան այստեղ մեզ մոտ թվում է թե եթե խելոք ես լինում դիմացինը գնահատում է պատմականորեն ոչ մի դեպք չկա երբ որպես պետություն դիմացինի հետ լինում ես խելոք գառան նման էլ ինչ որ ձևով հարցեր լուծելու միշտ դժում ես ավելի արդյունավետ է միշտ երբ որ դուք արժանապատիվ եք Եվ վերջ, արժանապատվությունը պետության կարևորագույն ցուցիչն է իշխանության։ Ինքը իր երկրում հաստատում է կարգ ու կանոն։ Եվ վերջ, քրեական օրենսգիրքը կիրառելով նաև։ Եվ առաջին հերթին։ Հավանիչ տեսանյութը եւ բաժանորդագրվիչ նորությունները բաց չթողնելու համար։